երբ այլևս համբերելու տեղ չկա, երբ Աստծո ճշնամին գերազանցում է ամեն դաժանության ու անմարդկայնության սահման եւ վեր է ածվում գործանարար ու մահասփյուռ ուժի, հայտնության գրքի գազանի նման, որն ուզում է իբրև զոհ ունենալ անմեղությունն ու սրբությունը. Տեր Նշանյան Պողոս Վարդապետ, ծնված 1887 թիվ Կիլիկիա, սկսած 1895 թվի Զեյթունի պաշտպանությունից, Պողոս Վարդապետը պայքարել է հանուն իր պապերի սուրբ գերեզմանների և եկեղեցիների պաշտպանության։ 105-ամյա Վարդապետը հպարտությամբ ցույց է տալիս իր վերքերի սպիները։ Ես ողջ կյանքս ապրել եմ հավատքով, հավատքն է իմ կյանքը և կյանքիս իմաստը։ Ապրել եմ մեկ սկզբունքով, ոչինչ չանել խղճին հակառակ, պատմում է Պողոս Վարդապետը։ Քրիստոնյան ճիշտ պիտի հասկանա Քրիստոսի պատվիրանը և կյանքով դրանք իրագործի։ Սիրեցեք իրար, սա է այն մեծ պատվիրանը, որ մեզ հանձնարարել է Քրիստոսը։ Խուսափենք կռվից, հաստատենք արդարություն։ Սակայն, երբ անխուսափելի է դառնում կռիվը և թշնամին զորանում է սատանայի ուժով, պետք է Աստուանունը տալով կռվել նրա դեմ։ Մարդասպանությունը մեծ մեղք է, զորեցնում է Վարդապետը։ Սակայն սատանայի գործը կատարող թշնամու դեմ կռվելը մարդասպանություն չէ, այլ արդարություն։ Դեռ փոքրուց Վարդապետը երազել է կրոնավոր դառնալ։ Հայրենիքի ազատագրման համար պայքարել է ողջ կյանքը աղոթքով և զենքով։ Աստված իր անպատմելի զորությամբ միշտ նրա կողքին է եղել, միշտ փրկել է նրան։ Մի անգամ 12 հոգով գերի ընկան թուրքերին։ Բաց աչքերով տեսա, թե ինչպես Սուրբ Սարգիսը հրեղեն տեսքով իջավ երկնքից, թուրքի գնդապետի ականջին ինչ-որ բան էր շշնջում։ Փոխվեց թուրքի սիրտը, մեղմացավ, հրաման տվեց ազատ արձակել մեզ, հիշում է ծերը, պատմում, հուզվում, փառք տալիս Աստծուն։ Ականատես է եղել նաև թուրք արնախումների սոսկալի ոճիրներին, աչքով է տեսել, թե ինչպես 12,000 հայ մանուկներին թուրքերը գլխատել են ու լցրել եփրատը։ Ականատես է եղել հորեղբոր որդու հարությունի մարտիրոսությանը։ Միայն զենքով է հայոց փրկությունը և Աստծո հավատքով, խաչ և սուր, ոչ թե մահ սփրելու, այլ ոճրագործությունն ու փոխծությունը կանխելու համար։ Դա Աստծուն ծառայել է հենց, հաստատում է ձեր Վարդապետը և նրա մանկան նմանվող արդար բերանից հեղող այս խոսքերը կարծես նույն իր բարձրալ Աստծո հորդորանքներն են դառնում, որ մեզ է փոխանցում Սուրբ Գիրքը։ Դարձեք դեպի ինձ իմ ժողովուրդ և ծերը ձեր առջև կհալածի զորավոր ազգերին և երբեք ոչ մի ազգ այլևս չի ոտնահարի ձեզ և ձեզնից յուրաքանչյուր մեկ հոգին անգամ կհալածի հազարներին, որովհետև ձեր Աստվածը ինքն է ձեզ համար պատերազմում։ Կասեք, քրիստոնեությունը ուժեղ մարդու կրոն է, թե թույլ մարդու։ Ամենին երջանիկ յանքը քրիստոնեության մեջն է, երջանիկ մարդկության զարայելու, սպասելու Աստուծո զարայել համար, ամենին երջանիկ է։ Եթե կդար հարստություն է, կդար, բայց ամեն մարդու մեջ դրված չէ, չի շխել։ Ան իշխաններուն իշխանը ասված, թագավորներուն թագավորն է, անիկա մերս չի դեսնված սիրդերու մեջ կթագավոր է, առանց պաժնվել ու մեր մեջը։ Թշնամու դեմը այդ կրոնը մեզ չի թուլացներ։ Երբեք եսակները կա, մա գսեմ, որ կրոնը արգելածը չէ, մարդասպաններ արգելածը։ Այո։ Դու ինք մը հաջիկու տամը եգար, ինձ աստեմ մստերը մսպաննեցիր, դու մսավ։ Իրավունքուն եմ պատասխանելու։ Անշիշտ, ես թուրջ եմ, ես ապ թուրջ եմ դար, իմ գրոնալ թուրջ չի դար։ Տերը մեղք չի համարում ադիկ համար։ Բաշ, կմը հաջիկու տամը եգ սպաննեց, եթե ասենք որ հանսան կունիս, կամ մարդասպանություն եղազ է, անիկա դեսամը
գնա ներելի, բայց այս իր դեսագին մեջ ներելի չէ։ Կմահաջուկ, կմահաջուկ կա։ Այո, այո։ Ամեն դեսագրոն մեջ… Աստո դեմ է ելնում, մարդ ստանելով նա Աստո դեմ է ելնում։ Անշուշ, մարդ մի սպաներ գսե։ Այո։ Որովհետև մարդը սպանես է, մարդը սպան։ Նմսա, հրաման չի գա։ Ես ձեր կապազը, կամ անդը մեկը եկավ, ձեր կապազ մարդը զարայում է, կամ լալում է։ Իտեմ, իմ խղջիշ հանդեպ սպաններ ուլան մարդասպան եմ, մարդասպան եմ։ Խղջի հանդեպ հրաման չի գա, Աստո հրամանը չի գա։ Աստո հրամանը, այո, մարդասպան մի սերը, բայց սպանները տուլդույթույն գա։ Մարդ մի սպաններ ուսեր, մի շինալ, մի քովանարատ, պոլորը գա մեջը։ Բայց ինքնապաշտպանություն կթողնե Աստված։ Անշուշ։ Արդար է ինքնապաշտպանությունը։ Անշուշ։ Միտվասման ինձ ինքդ պաշտպանել ես գոր։ Որտեղ ես կրվել եմ, անմար համար գսեմ գոր։ Զենք առած կա Սարսուրբ ձեռքդ։ Քան դեսակ։ Մի դեսակների հետ խորչին։ Հարսուրբ, իսկ ինչպես հասկանանք մի սիրիր թշնամուտը պատվիրանը Քրիստոսին։ Սիրեսեք ես միմյանց, պատվերը, դմնսավ։ Նաե ամինը մեզ պատվերն է Քրիստոսին, իր պերն են եղազը։ Իս սիրիր թշնամին։ Սի մեջին է, սիրե, ամա եթե չես կնար սիրեր, չես կնարլար ալքիրեր, չես կնար։ Մեզ եղազ հրադը ասե, կեզ հիմա ընգերը սիրելի սիգոր։ Եթե կեզի չի սիրեմ կամ հակարակ կորզեմ, Աստո թեմ է։ Աստո թիմ է, անպայման անոր բադիժի կստանամ ես, իմ սիրտի սամեմատ բադիժի կստանամ, որովհետև ինձ պատվեր կա, որ մի իներ, մի շինար, մի քողանար, մի այս ամենի մեջն է, այդ բոլոր հատկությունները Աստված ինքը դուրս է մարդուն առանց տեսանելի զարայելու Աստծո, հավատքով, հավատքով գեցիպսինս կեզ։ Մենք հավատքով ենք, գրվել ենք հավատքով, առաս հավատքի, ոչ մի բան չի կա։ Հաղթանակը հավատքով է, որ պիտի ապահով դինի է։ Ամեն կմերսեն ինչ ուրկեր մեզ եմ, գրվեսանք, արդյուն տապեցինք, արդյունով մեր գյանքը պրեցինք, արդյունը շինորով, մեր ասկը եթե այսօր ապրում է, արդյունը շինորով։ Չեինք ունար մենք, մենք իստիպված էինք, մենք մեզի պաշտպանելու, մեր արյունը քինով, արյունը քինով, մեր երեխաներուն, մեր զավակներուն, մեր բարեկամներուն զենք, պիտի պաշտպանեինք ու զենք չուզենք, այո, գրիվ կա, բայց եթե արդարությամբ գրվես, այնքան հանցանք չունիս, արդարությունը քեզ կպաշտպանի, ասվածապաշտությունը քեզ կպաշտպանի, ուրիշները մեզ չեմ խոսել ես, այդ կրսա, արդարություն, ճշմարտություն, օգնեք ես ուր որ լանս, որ նեության մեջ ինաս, եթե դու արդարությամ գկալես, անբաժել կօգնեք ես։ Աստվածային վրեժ հասկացողությունը պատկանում է Վարդան Սպարապետին, և դա նշանակում է, որ ճշմարիտ քրիստոնյան ոչ միայն գիտակցում է իր սրբության արժեքները, այլև կամք և ուժ է գործադրում պահպանելու դրանք կյանքով։ Խոսելով այսօր քրիստոնեական ոգու մասին, պետք է ցավով նշենք, որ հաճախ սխալ է այն ընկալվում։ Հաճախ միակողմանիորեն ու պարզունակ են ընկալվում Քրիստոսի խոսքերը հնազանդության, թշնամուն սիրելու, խոնարհ լինելու մասին։ Պետք է ասել, որ յուրաքանչյուր պարզունակ ընկալում վնասում է քրիստոնեության բունիսկ ոգին, նրա հոգևոր ուժի անպարտելիության գաղափարը։ 12-րդ դարի հայ մեծ օրենսգետ, կուսակրոն քահանա Մխիթար Գոշը այս մասին գրում է. «Գրում եմ դատաստանի գիրքը նախ ընդդեմ նրանց, ովքեր պարսավում են տիրոջ օրենքը և հերյուրում են մեզ, թե իբրև մենք դատաստան անել չգիտենք. Այդպիսինները իրենք մոլորվելով նաև մոլորեցնում են բազում ուրիշներին. Նրանք օրինակ են բերում ոչ քրիստոնյա ազգերին, թե իբր սրանք ավելի իրավացի են դատաստանի հարցում, քան մենք»։
Քրիստոնեությունը իդեմս մարնացած Աստծամարդու Հիսուս Քրիստոսի նախ եւ առաջ մեկ նպատակ ունի. Աշխարհում եւ մարդու մեջ հաստատուն պահել բարոյական օրենքը. Ճիշտ է, այդ բարոյական օրենքը երբեմն կարող է գերազանցել մեր մարդկային կարողությունները. Սիրիր թշնամուտ պատվիրանը, կամ եթե հարվածում են մի այդիդ, դուր նաև մյուսը, կամ բարություն արեք ձեր թշնամիներին, օրհնեցեք ձեր անիծողներին, միշտ այն գայթակղության քառն է եղել, որի վրա սայթակել են հոգով թույլ փոքրոգի մարդիկ.